Ինչ վերաբերվում է բերման ենթարկելուն կամ ծանոցումով հրավիրելուն, այս գործողությունը, գիտեք, տարօրինակ է, որովհետև իրենք եկել էին երկիր մեդիա, իմ աշխատասենյակ եկել էին արդեն ձերբակալման որոշումը ձեռքներին, սակայն սկզբում առաջարկը այն էր, որ ես ներկայանամ ազգային անվտանգության ծառայություն ղեկավարության հետ զրուցելու համար, եւ երբ որ ես ասացի ծանոցում պետք է լինի, որպեսզի ես ներկայանամ, որովհետեւ նախորդ երկու հարցակնությունները հետեւյալ ձևով էին եղել, առաջինը ինձ հրավիրել էին, ես գնացել էի, երկրորդը ես հանկարծակի տեսել էի իմ լուսանկարը հեռուստացույցով, եւ այդ լուսանկարի հետևում սարսափազդու ձայնով գնում էր հաղորդագրություն, որ դաշնակցության մի շարք դեմքեր օպերատիվ հետախուզական ծառայությունը գործողությունները ձեռնարկում նրանց հայտնաբերելու համար։ Ես հաջորդ օրը առավոտյան ինքնակամ գնացել եմ ազգային անվտանգության ծառայություն հարցնելու համար, թե ինչ գործողություններ, եթե բոլորին հայտնի է իմ գտնվելու վայրը։ Իրանք այդ ժամանակ շատ նորմալ հարցակնություն արեցին, ես իհարկե ոչ մի հարցի չպատասխանեցի, բայց դրանից հետո մոտավորապես 19 ամիս որևէ քննչական գործողություն չէր իրականացվել, եւ հիմա առանց որևէ գործողություն իրականացնելու ազգային անվտանգության ծառայության այս հսկայածավալ քննչական խումբը 44 հոգուց բաղկացած մի քանի գործողություններ է կատարել եւ կտրուկ ակտիվացրել է այս քրեական գործը։ Սա շատ հետաքրքիր քայլ է, քրեական գործը կտրուկ ակտիվացվել է ապրիլ-մայիս ամիսներին, երբ որ քաղաքական դաշտում կտրուկ ակտիվացում նկատվեց, եւ հատկապես հայ ղափական դաշնակցության մոտեցումները կարելի ասել արմատական էին շատ, եւ գիտեք, այստեղ ես հասկացա, ուղղակի ես վերլուծություն անելով, որ վարչապետի աթոռին նստած այդ անձնավորությունը իր գավառական ճարպկությունը, ժուլիկությունը նորից գործի է դրել։ Նա կարծես սովոր է, որ ինքը զանազան, լավ չասեմ ում, ԿՊ-ական այդ ֆրակցիայից զանազան անձանց նկատմամբ ունի անձնական բնույթի, ֆինանսական բնույթի որոշակի կոմպրոմատներ, եւ այդ կոմպրոմատներով սպառնալով, շանտաժի ենթարկելով այդ անձնավորություններին, նրանց զորով տրաֆիկինգի ենթարկվածի վիճակում պահում է ԿՊ խմբակցությունում։ Այսինքն նրանք այդ շանտաժից եւ կոմպրոմատներից վախենալով նրանք տեղի են տալիս եւ վերածվել են ուղակի տրաֆիկինգի զոհերի, այդ անձնավորության կողմից իրականացվող տրաֆիկինգի զոհերի։ Հիմա նույն բանը այդ անձնավորությունը իր, ինչ ասեմ, շիզոֆրենիային մոտեցող իր բնավորության համապատասխան փորձում է քաղաքական հողի վրա անել եւ կոմպրոմատներ հավաքել քաղաքական գործիչների վերաբերյալ, բայց կոմպրոմատները քաղաքական քրեական գործերի, քաղաքական բնույթի քրեական գործերի ձևով։ Եվ հիմա վստահ եմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ին, 10-ին որոշ տեսագրություններ նա կոնսերվացրել էր եւ սպասում էր հարմար պահին, բայց նա այնքան անգրագետ է, որ չի էլ հասկանում, որ քրեական կոնսերվացված գործ չի կարող լինել, որովհետև երբ որ դատավորը հարց է տալիս, լավ, 20 ամիս առաջ քրեական գործ եք հարուցել, բայց ինչի եք, օրինակ, փորձագիտական եզրակացությունը ստացել մայիս ամսին, կապ ինչու եք վկաներին հարցաքննել 2022 թվականի մայիս ամսին, քնիչը, որը, այսպես ասենք, պրոֆեսիոնալը ինքն էլ հասկանում է, որ աբսուրդի ժանրի մեջ է ինքը, որ չի կարող քրեական գործ քննվել եւ ինքը քնչական գործողություն 20 ամիս չկատարելուց հետո որոշակի գործողություններ կատարի։ Դրա համար ակնհայտորեն էս 20 ամիս կոնսերվացված, այսպես ասենք, կոմպրոմատը, քաղաքական բնույթի կոմպրոմատը փորձ արվեց գործարկել, բայց կարծում եմ դատարանը այս անգամ գտնվեց բարձրության վրա եւ ուղակի ապտակեց այդ պատվերով իրավաբանություն անողներին, պատվերով քրեական գործ քննողներին եւ կարողներին, եւ ուղակի ասեց
տղեր, կես անլուրջ է, այսինքն ինչ է նշանակում 20 ամիս առաջ դու քրեական գործը հարուցել եք, մարդիկ գիտեն, որ իրանք քրեական հետապնդման ենթակա են, 20 ամիս հետո եկել եք, ասում եք իրանք կարող է փախնեն, բայց 20 ամսում ինչու չեն փախել, կամ եթե այդքան ուժեղ քրեական հիմքեր կան կալանավորման, ինչու 20 ամիս դուք սպասում էիք ոչ մի գործողություն չեք արել և 20 ամիս քրեական գործը հարուցելուց հետո հանկարծ հայտնաբերեցիք, որ Էլիտ պլազայի մի հատ ձայնագրություն կա, այդ ձայնագրությունը իրանք վաղուց նայել են, վստահեցնում եմ բոլորին, վաղուց նայել են, գիտեն ինչ կար այդ ձայնագրության մեջ, գիտեն ով կար այդ ձայնագրության մեջ, այդ նորից եմ ասում, իրանք այդ պահել էին, որպիսի հարմար պահին սենց շխկացնեն սեղանին և ձերբակալեն դաշնակցական գործիչներին։ Իսկ ինչու հիմա և ինչու հատկապես ես կարծում եմ, այդ հարցի պատասխանը ես դատարանում էլ տվեցի, որ գիտեք, հիմա հատկապես ես քաղաքական ակտիվացման պահին և երկիր մեդիա հեռուստաընկերության եթերային քաղաքականության ներկա պայմաններում, որը իմիջալով շատ դուր չի գալիս հեռուստարադիո հանձնաժողովի նախագահին, չգիտեմ ինքը ինչ գործ ունի որևէ հեռուստաընկերության եթերային քաղաքականության հետ, որ իր կարծիքով իրավունք ունի միջամտել և ասել, որ լիցենզիայից կզրկի, սա իհարկե ուրիշ հարց է, բայց ժողովրդականության դիտելույթյան կտրուկ աճը խիստ վախացրել է սրանց աչքը, խիստ վախացրել է սրանց և սրանց առաջնորդի, առաջնորդ ճակերտներում միարկ է աչքը և նրանք հենց հիմա որոշեցին, որ պետք է այս կտրուկ քրեական միջամտությունը և ազատ խոսքի այլ կարծիք, այլ պատկեր ներկայացնելու հնարավորությունից զրկել գործող ընդամենը մի քանի, այսպես ասենք, օբյեկտիվ լրատվամիջոցներից առնվազն երկուսին, որոնց մասին հայտարություն է եղել։ Պարոն Եսայան, ձեր բերման ենթարկելը, ձերբակալելը, այսպես ասած, ուրախացրել է հարևան Ադրբեջանին, Թուրքիային, ադրբեջանական, թուրքական կայքերում, առաջատար իրենց լրատվամիջոցներում տարաբնույթ վերնագրերով հնչում էր մոտավորապես, որ ձերբակալվել է ռևանշիստների հովանավոր ինֆորմացիան հովանավորը, ինչպիսի գնահատական կտաք սրան։ Այն, որ երեք երկրների իշխանություններ են, որ ուրախացել են այդ փաստով, ես վստահ եմ, որ հետև առաջինը պատվիրատուն է այս իշխանությունը, մյուս երկուսը ուրախացնողներն են, Ադրբեջանը և Թուրքիան։ Բնականաբար սրանք երեքով, տրիոյով շատ համաչապ աշխատում են, շատ համաչապ են աշխատում տարբեր ուղություններով, թե միջազգային ասպարեզում, թե համաձայնագրերը մշակելու, այսպես ասենք խաղաղության պայմանագիրը մշակելու գործում և նաև ընդդիմության այսօրվա Հայաստանի միակ, այսպես ասենք, իրենց հակազդող ուժի դիմադրության շարժման դեմ իրենց մոտեցումներում և այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնող անձի ձեռքով նրանք փորձում են հաշվեհարդար տեսնել և շատ բնական է, ես կարծում եմ բոլորի համար հասկանալի է, որ սրանց գործողությունները ծափողջույններով և բրավոներով պետք է ընդունվեին Բաքվում և Անկարայում, ինչպես էլ եղավ։ Փողոցներում բռնի ուժ է կիրառվում, անհամաչափ ուժ է կիրառվում, ձեր նկատմամբ, համենայն դեպս իդեմս ձեզ, հեռուստաընկերության նկատմամբ բռնաճնշման փորձ եղավ, ձեր որակավորում այդ փորձին և ինչ եք պատրաստվում անել սրանից հետո։ Գիտեք, մենք, ես վստահ եմ, որ մենք աշխատում ենք օրենքի շրջանակներում, աշխատում ենք մեր լիցենզիայի շրջանակներում, մենք պայմանները չենք խախտել, ինչ որ բացեր են, ինչ որ բնականաբար օրենքին համապատասխան բացեր հեռուստարադիո հանձնաժողովը, որ տեսել է, մեր ուշադրությանը ներկայացրել է, մենք բացատրությունները կտանք, իհարկե, բայց որևէ, այսպես ասենք, հիմք այդ գործընթացը շարունակելու, այսինքն լիցենզիայից զրկելու կամ լիցենզիան կասեցնելու, ես կարծում եմ հեռուստաընկերությունը չի տվել և բնականաբար մենք նաև տերենք մեր իրավունքին, այսինքն որևէ մեկը իրավունք չունի միջամտել հեռուստաընկերության ղեկավարության եթերային քաղաքականությանը, դա մեր
որոշելիքն է, մենք ենք որոշում, ինչ եթերային քաղաքականություն ենք իրականացնում, մենք ենք որոշում, թե ինչ ֆիլմեր ենք ցուցադրում եւ որևէ մեկի անկալումը այդ ֆիլմի պատվերով անկալումը, հա, որովհետեւ այն անկալումը, որը մենք այսօր նամակով ստացել ենք կամ երեք, որովհետեւ ես այսօր եմ տեսել, նամակով ստացել ենք, որ դա ինչպես էր գրված, հայ առաքելական եկեղեցու հեղինակազրկման ուղված դրվագ է, գիտեք, ուղղակի տարօրինակ է իմ համար, եթե ինչ-որ մեկը երազում է, որ պետք է վերադառնանք մենք որևէ ճաշակին, քիմքին համապատասխանող ֆիլմերի ցուցադրությանը կամ ֆիլմերը չցուցադրելուն, ես կարծում եմ նրա ճիշտ տեղը Հյուսիսային Կորեան է, ոչ թե ժողովրդավարության բաստիոն իրենց իսկ կողմից հրճակված Հայաստանը։ Մենք իհարկե կպատասխանենք այդ նամակներին, մենք իհարկե կներկայացնենք մեր փաստարկները, նաև գեղարվեստական ճաշակի հարցում իրենց եւ մեր մոտեցումները որ հարցերում չեն համընկնում, փորձենք քննարկել իրենց հետ, բայց ես վստահեցնում եմ, որ երկիր մեդիան իր եթերային քաղաքականությունը, իր կողմից ցուցադրվող ֆիլմերը, իր կողմից ցուցադրվող հաղորդումները եւ ուղիղ եթերները չի դադարեցնելու եւ այս միջոցով հնարավորինս օբյեկտիվ ինֆորմացիա ներկայացնելու հեռուստատիտողին, թե իրականում ինչ է կատարվում Հայաստանի տարբեր մարզերում եւ Երևանում։ Մենք խուսափելու ենք, այսպես ասենք, Հ1-ի Հայաստանը կրկնող հեռուստաընկերություն լինելուց։ Մենք այդպեսին չենք դառնալու ուղղակի։